լոգիստիկ հաբեր պիտի ստեղծվեն, որտեղ պիտի կենտրոնանա գյուղացիների հիմնական արտադրանքը։ Այսինքն այդ հաբը ինքը պիտի տրանսպորտային միջոցներով հասնի գյուղացուն, արտադրանքը բերի կենտրոնացնի այդտեղ, եթե պետք է լվանա, եթե պետք է վերամշակի, եթե պետք է կտրատի, եւ դա պիտի հասցվի Երևան։ Դա պիտի հնարավորինս շատ մոտ լինի մի շարք բնակավայրերին, որտեղ հնարավոր է կենտրոնացնել ավելի շատ արտադրանք։ Դա շատ տարածված պրակտիկա է Եվրոպայում։ Մենք մասնագետների հետ ուսումնասիրություն կատարեցինք, Վայոց ձորում ուզում էինք հիմնել այդ հաբը, որը կսպասարկեր Արարատի մարզի վերին հատվածը, ամբողջ Վայոց ձորը եւ Սյունիքի էլի հյուսիսային կտորը։ Փողն էլ կար, կառավարությունն էլ էր պատրաստ դրա մեջ ներդրվել, մասնավորն էլ էր պատրաստ օպերացիան իրականացնել, բայց պատերազմի պատճառով հետաձգվեց։